Մոտենում է նոր տարին, իսկ դա նշանակում է տոնական օրեր են արդեն, եւ բնականաբար յուրաքանչյուրի ընտանիքներում արդեն առանձնահատուկ տրամադրությունը կա։ Ես վստահ եմ, հարգարժան տիկին, հարգարժան պարոն, որովհետեւ յուրաքանչյուր ձեզանից միշտ այսպես լավ տրամադրությամբ սպասում է ամանորին նոր տարվա գիշեր, նոր տարվա տրամադրություն, մի խոսքով այն ամենը, ինչ որ շատ կարևոր է։ Տարին բերում է նոր գաղափարներ, նոր տրամադրություններ, նոր ուրախ վարկյաններ, ռոպեներ, օրեր, եւ ուզում եմ, որ յուրաքանչյուրի ընտանիքներում դա միշտ լինի, իմ շատ սիրելի բարեկամներ եւ շատ սիրելի հայ ժողովուրդ։ Դե ինչ արմանուտ հեռուստաընկերության ամենաուղեղ եթերից մեր շոու նախագիծն է, իսկ դա նշանակում է, որ ես եւս մեկ անգամ բարձրաձայն ողջ հայությանը պետք է ասեմ. Բարև ձեզ, եթերում մեր շոուն է Լաս Վեգասից։ Բարձր տրամադրություն, ծիծաղեք հաճախ եւ իհարկե թող ձեր տրամադրությունը երբեք ու երբեք չպակասի, եւ իհարկե չեմ ցանկանա, որ Լաս Վեգասում ապրող որևիցե հայ, որևիցե վարկյան, որևիցե ռոպե ընդամենը տխուր լինի։ Ես ուզում եմ, որ միշտ յուրաքանչյուրը ուրախ լինեք եւ իհարկե շատ լավ տրամադրության մեջ։ Ժամանակ ապահովում ենք, իսկ դա նշանակում է մեր շոու մարաթոնը շարունակվում է։ Եկեք ծիծաղենք մեկ հատված դիտելով եւ վերադառնանք։ Ատոր բերեմ կամար։ Անակնակոցի բանը հարսի սարնա ինչ որը կցեց ենց են ասաց կպան հեսա նորմալ։ Հետաք էլ կելի հետա հարսի տես խոսանը դա խատա կաղ։ Սիցարը կաղ։
Այդ հատարողը դուք արդեն եկելից դես բանելս։ Ամեն դա նորմալ է կանգնած անդել։ Ասմա տատի ջան, արի գնանք Հայաստան, ազգային ժողովի դեպուտատ դանի։ Ասմա նա նորմալ է սայտրա։ Այդ ձեր երկրի դեպիլները վերջացան։ Այդ դեպիլ չկա ձեր երկրում։ Ասեմ լավ, ասենք ես գնացի ազգային ժողովի դեպուտատ դառա, հետո ինչ ախոխվելու, ինչ։ Ասմա անձրնեմ խելի կրնես։ Ասեմ անձրնեմ խելին ինչ։ Ասմա դե քեզ ձեր չեն տա։ Ասեմ բայց կարող է ես ուզում եմ ընդի ձեր տան։ Ով է կրող է։ Նրանը, դա հերկենի դեմ ինձի չէ է ձեր չտա։ Բայր ձեզ, եկել է, եկել եկելի հարցիցս խոսան, դուք ես ենց հարցիցանայք։ Մեկը չկա, չէ գա այդ հարցը մեծ պրգի։ Հող եմ հարցից գլուխ է նում դեմ։ Աչի, նորի վան նորմալա։ Աչի, էր եկ եկ այնձ է ասմա, մամա, ընդհանրապես, բժշկությունը հայտնաբերել է, որ հարսերի գլխի ուղեղները 200 գրամով ավել են, քան կիսուրների կասի ուղեղները։ Ասեմ այ հերեպթալ։ Աշի, էդ ով ատենց դուք է։ Ուղեղը ոնց են հանես դուք է։ Ուղեղը գլխի մեջ պարկացա։ Նստացա։ Լարվացա, ադեմիտեղ այլի։ Ասեմ էդ հաստատ էդ էդ ով որ էդ քաշրս դուք էլա, էդի հարսը էլ է։ Բայց ասեմ աշի, քո գլխի ուղեղը ոչ թե 200 գրամով ավել իմ գլխի ուղեղից, այլ 500։ Ասմ էտ ընչի, ասմ է որով հետ էր գլխիտ որդ էրն էր որեն, որ հաշվ էին։ Հող եմ կալող է, դեկ էր ինձ ինչ ասել, աչի, աչի, ներվերը սկերել, այդ չեմ դիմանում։ Աչի, տես բան չեք տեսել, ժողովուրդ ջան, տես բան չեք տեսել, այմար, ամեն երեխեքը փոքր ժամանակ մի տեղ գնացել, ճիշտ է, ամեն մեկը մի սպորտիա գնացել, ֆիզկուլտուրայի, մի խոսքով, ամեն մեկը մի տեղ գնացել է, իմ հարցը ջեշի է գնացել, ջեշի։ Այդ տենց ես աղջիկ չկա։ Ես ժողովուրդ ջան, ճիշտ է, մեր ասեմ, հավատացեք, ես կողմնակից չէի, որ այդ անտերի ուզեիք, տղես երեկ է հենան շնորքի պես գնաց այլ, հազար անգամ ասեցի այդ տղա, մի հատ գնա, դրա տունը տնդղի, ընտանիքը տես ով է, ինչ ձերի աղջիկա, նորմալ է, նորմալ չի, մի քանի անգամ գնաց էլ ասեց, մերը կարգին կնիկա, ասեցի դեմ մի մոր հետ շպվի, տես ինչ աղջիկա, նորմալ է, ոնց էր, ինչ է, աղջի գնաց էկա, ասմա, մերը դուրս կարծա։ Աղջի մի երկանից մոր հետ կապնվեց, հազիր կտրեցին, ասեցի տղա ջան, դուն դուք ես տովել, կեզ ինչ եմ ասը, դու ինչ ես է տմանը։ Մի գնա տես ընտանիք ով են, ինչ մարդիկ է, գնաց եկա, ասմա, մամա, հիմա էլ հերնա դուրս կարի։ Ես հասի զոր բերեցի, կար մի խնձորի պոխար եմ գետախը զոր տարան։ Աչի, գետախը զոր վեկալանք տարանք, սրա հերը բա հետ համոր, չի հետ ինչ եք բերել, ասեցի ձեր աղջիկը ինչ կան գետի վրա, հետ կան գետի տարան։ Ասել եմ, ասել եմ, հետ էլ ասեցի ձեր աղջիկը աղջիկ չի։ Հեր մի լասում ապյա հինա պատրաստի կրիտ ենք, սարգետ տվեն եք տավետ ենք։ Այ հող եմ ձեր գրուխ ասում եմ, բատ է հետ ան է կարելի ասել։ Աղջի, սա որ է հեռախոսով խոսումա, անտերի հեռախոսի լարը, որ անջատում ես, չէ, էլ խոսումա։ Հեր որ ասում, աղջի, մի հատ գովազդային ընպիչում մտի, հեր իկա, հետ կան խոսալ չի, մի անորմալ։ Ինձ գիտեք ինչ ասում, ասպա մամա, որ դու ընդհանրապես սուս ես մնում, կեզ հաճելի է լսելը, նյով արդեր կրատորը։ Էր ունաս մամա, կար աս ոտաբում իկ տա մեջ մանդաց, ասպեն ինչի, ասմա, կար է անեմ, թեր ասերս կործրել։ Աչի, երդվում եմ, զահր ես գնացելա, ես կան մարդը վկա, մի օր դրան խեղթելու եմ, հիրն ալինցելու եմ, բտել։ Այ, դրանց, ա Սապարություն էր միատ բաբոյին, ճան։ Այը, կայն իմ միան կանգավ խոնալ է, մեր։ Այը, էր համեսը ոնց էիք պայմանավորը։ Հատին այը, տատին։
Այսօր մեր տաղավարի հյուրը հետաքրքիր միանձնավորություն է եւ մենք խոսելու ենք կոնկրետ հիմնադրամի մասին եւ կոնկրետ Հայաստան համայնական հիմնադրամի մասին։ Գիտեք, որ վերջերս տեղի ունեցավ Թերեթոն, իսկ այդ ամենին նաեւ մասնակցություն ունեցավ Լաս Վեգասի հայությունը եւ իհարկե շատ շատ ակտիվությամբ։ Թե ինչ, այսպես ասած, ընդհանուր ամփոփիչ երևույթներ տեղի կունենան, այդ ամենը կլինի մեր եթերում։ Հարմար տեղավորվել ձեր հեռուստաէկրանին, մի փոքր կայանը եւ իհարկե հաշված վարկյաններ հետո մեր հյուրը կլինի մեր հյուրը։ Բարի գալուստ Մայստերի ատամնաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեկետների ատամնահելերի օգնությամբ, սկսած ամսական $65, շապիկներ $349, պրոտեզներ և վաստակի պրոտեզներ սկսած $279, իմպլանտներ սկսած $1495, չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմաններ և ընդունում ենք գրեթե բոլոր ապահովագրությունները։ Hearing of that Nevada coin, so I typed in NevadaCoin.com. They buy jewelry, gold, coins, and larger diamonds. This is exactly what I'm looking for. Free evaluations, and they pay cash. NevadaCoin.com, the real Nevada coin. Jasmine's Beauty Studio, գեղեցկության սրահ Las Vegas-ում։ Այստեղ փորձառու մասնագետների շնորհիվ դուք լիարժեք կարտահայտեք ձեր կանացի հմայքն ու գեղեցկությունը։ Վարսահարդարու, դիմահարդարու, դեմքի խնամ եւ իհարկե բարձրորակ սպասարկում, ինչը կարող է կնոջը դարձնել ել ավելի կանացի։ Jasmine's Beauty Studio, այցելեք եւ ունեցեք գեղեցիկ տեսք։ Jasmine's Beauty Studio, գնահատեք գեղեցիկ լինելու գաղտնիքը։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և պոստարկղերի վարձույթի ծառայություններ։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Las Vegas-ում նորաբաց Vida's Pack&Roll, որտեղ ձեզ կզգաք եզակի և հատուկ։ Հրավիրում ենք օգտվելու մեր կողմից առաջարկվող բարձրակարգ և որակյալ ծառայություններից։ Բացառիկ առաջարկ նոր հաճախորդներին, ստացեք անվճար ատամների սպիտակեցում կամ regular facial ձեր առաջին այցի ժամանակ։ Մեր մասնագետների շնորհիվ դուք կստանաք լիարժեք սպասարկում։ Vida Spa, համատեղեք հաճելի գեղեցիկի հետ։ Մեզ մոտ գործում են տոնական զեղչեր։ Դե ինչ, մենք վերադարձանք տաղավար և ուզում եմ ձեզ այս պահին տեղեկացնել, սիրելի հեռուստատողներ, որ այսօր մեր շոու նախագծի հյուրասրահում Հայաստան համայնական հիմնադրամի արևմտյան շրջանի գործադիր տնօրեն Սարգիս Քոթանջյանն է և մենք խոսելու ենք կոնկրետ վերջերս կայացած հիմնադրամի դրամահավաքի հետ կապված արդյոք արդյունքները գոհացրեցին և առհասարակ ընդհանուր առմամբ այն ամենը ինչ կատարվեց արդյոք դրական էր թե բացական։ Ողջույն։ Պարոն Քոթանջյան, ինձ շատ հետաքրքրում է այսպիսի մի հարց։ Մենք միշտ կարծես թե ավանդույթ է ձևավորվել, որ նախքան հիմնադրամի դրամահավաքի տարբերակը միշտ մենք հանդիպում ենք, հետո այդ ամենից հետո մենք քննարկում ենք ամբողջովին և ամփոփում ենք։ Արդյունքները գոհացրեցին և ընդհանրապես արդյոք
այնինչ սպասված էր, դա եղավ, թե ոչ։ Այո, իսկապես գոհացնում էր, ինչպես գիտեք, մոտ 15.5 միլիոն դոլար գումար հավաքվեց ամբողջ աշխարից, բայց գոհացնող ավելի շատ ոչ թե գումարն էր, այլ մասնակցություններ։ Ինչպես գիտեք, միշտ եղել է Հայաստան համահայկական հիմնադրամի այսպես հիմնակարը, թե քանի հոգեի մասնակցել և աշխարից որ ծայրերից եկան նվիրատվությունները, որտև դա իսկապես ցուցանիշ է և դա ցույց է տալիս ներգրավվածությունը ընդհանուր ամբողջ հայազգի, ոչ միայն Սփյուռքի մասին է խոսքը դնում, մի ընդհանուր գործի, որը որ գիտեք, յուրահատուկ ազգ ենք, որևէ մի ազգ աշխարհում, նույնիսկ չգիտեմ, շատերը ասում են հրեաները այսպես, այնպես, որևէ մի այլ ազգ ներառյալ հրեաները չունեն այդպիսի մի օր, երբ ամբողջ այսինքն հայություն աշխարհում եք, ամբողջ մի ժողովուրդ, մի ազգ համախմբվում է մի որևէ գաղափարի շուրջ և առարկայորեն մասնակցում է իրենց հայրենիքի զարգացմանը։ Եվ փառք Աստծո այնպես ստացվեց, որ մենք եղանք այդ ազգը, միակ ազգը, որը դա կարողացավ անել։ Այսինքն միասնության առումով։ Միասնության առումով, գիտեք, բաժանումները մեր մեջ շատ են, տարբեր զանազան, կլինի դա քաղաքական, կլինի կրոնի հետ կապված, կլինի ընդհանրապես մեր աշխարհահայացքի հետ կապված, թե ինչն ենք մենք կարևոր համարում, ինչ է կարևոր չենք համարում, բայց եկեք ու տեսեք, որ 25 տարի շարունակ Հայաստան համահայկական հիմնադրամը, իսկ երբ ասում ենք հիմնադրամ, դա ամբողջ ժողովրդի մասին է խոսքը գնում, մենք այդ մի օրը անցկացնում ենք միասին, այդ օրը ցույց ենք տալիս այն, ինչ կարողացանք բոլորս միասին Հայաստանում և Արցախում անել, ինչ էր արդյունքը, ինչին վերածվեց այդ դոլարները և ցենտերը, քանի ընտանիքի կարողացանք օգնենք, քանի գյուղերում կարողացանք ինչ ծրագրեր իրականացնել, նաև միաս ներկայացնում ենք նոր ծրագրի կարևորությունը և կոչ ենք անում մեր սիրելի հայրենակիցներին, օգտակարներին և լինում են։ Միջին առումով 200 000 հայ ընտանիք ամբողջ աշխարհով ամեն տարի մասնակցում է։ Եվ այս տարի ավելիով մասնակցություն ցուցաբերել ժողովրդը, քան թե երբեք։ Իսկ եթե խոսենք Լաս Վեգասի համայնքի մասին, ապա տեսանք, որ անախադեպ ավելի մեծ մասնակցություն ունեցավ Լաս Վեգասի համայնքը այս տարի, քան թե նախկին տարիները։ Իհարկե դրա պատճառները կային։ Առաջինը, որ եղավ այդ փառատոնը, որը որ տեղի ունեցավ Սուրբ Կիրակոս եկեղեցի բակում, դա միացյալ համագաղութային ֆեստիվալ էր, փառատոն էր, որին մասնակցեցին հարյուրավոր հայրենակիցներ, և թե իրենց մասնակցությունը բերեցին, և թե ընդհանուր ոգևորեցին, թե այստեղի համայնքի մեր անդամներին, թե ինչպես համաշխարհային, ով որ տեսավ այդ օրը, իսկ տեսան միլիոնավոր մարդիկ, թե կա Լաս Վեգասում հայ համայնք, ովքեր են այդ հայ համայնքի դեմքերը, ինչպես են այստեղ ծավալում աշխատանքները, ովքեր են այդ դեմքերը, և ընդհանուր շատ ոգևորիչ էր։ Ես վստահ եմ, որ հաջորդաբար կազմակերպման առումով, ես ուղղակի վստահություն եմ հայտնում այն առումով, որ շատ-շատերը ուղղակի չկարողացան նաև մասնակցել, որովհետև դե գոհաբանության օրն էր, բայց հաջորդ անգամների համար խոստացան, որ կմասնակցեն, որովհետև իրապես փառատոնը կայացավ, Լաս Վեգասում տեղի ունեցավ, այն ինչ, որ ուղղակի անսպասելի էր, որովհետև կարծես թե այդ առումով նաև իր ներուժն ունեցան և եկեղեցիները, և իհարկե հեռուստատեսությունը այդ հաշվով, որ կարողացավ օգտակար լինել այդ հարցում։ Գիտեք, Գրիշ, այսպիսի մի բան կա այստեղ, հարցը հետևյալն է, որ իսկապես դա մի օր էր, որը երբևիցե մինչև այդ չէր եղել այս համայնքում, երբ որ բոլորը հավաքվեցին միտեղ։ Այո։ Եվ իսկապես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր կազմակերպություններին, Արմանդ հեռուստաընկերությանը, բոլոր այն մարդկանց, ովքեր որ իսկապես աշխատեցին և սիրահոժար աշխատեցին, որպեսզի այս բանը տեղի ունենա, և հաջողվեց առաջին անգամ լինել։ Եվ առանձնահատուկ նաև մի շատ կարևոր հանգամանք շեշտեմ, որ այդ օրը ոչ միայն կոնկրետ դրամահավաքի այս թեմատիկան էր, թեև դա էր հենց ամբողջովին իմաստը, բայց շատերը իրար ճանաչեցին էլ հենց նույն փառատոնում, կային տարբեր բիզնեսներ, որոնք ներկայացնում են իրենց բիզնեսները, մեկը մյուսին ճանաչեց, մեկը մյուսին, այսպես ասած, ընկալեց, և ժողովուրդը, և պարի խմբերը, և մի խոսքով ամեն ինչ ուրախ, լավ տրամադրություն։ Հիմա, հավաքված գումարը, կոնկրետ գումարը, արդյոք այդ սպասելի գումարն էր, թե պակաս էր, թե ավել էր։ Գիտեք, սպասելի գումարը երբեք ավել չի լինում։ Իհարկե, դա եմ ուզում ասել, որ քանի որ խնդիրները շատ են Հայաստանում, և գիտեք, Արցախում նամանավան այս վերջի ամիսներին, ապրելից այս կողմ բավականին լարված իրավիճակ է, և սահմանի մասին են խոսքը, և ոչ ոք չգիտի, թե ինչ զարգացումներ կլինեն ապագայում, և ինչքան մենք ավելի շատ գումար կարող ենք հատկացնել
Արցախի հզորացմանը, իսկ դա ունի տարբեր մակարդակներ, ժողովրդի անվտանգությունը, որպես առաջի հրամայական, այնպես անենք, որպիսի մեր զինվորները ունենան այն բոլոր հարմարությունները, որպիսի իրենք էլ ապահով լինեն իրենց դիրքերում, երբ որ նրանք կանգնած են։ Մի խոսքով, սա լայնածավալ մի ծրագիր է և հեռահար ծրագիր է, նրանով, որ փորձելու ենք ստեղծել այն պայմանները, որ խաղաղ բնակչությունը, եթե աստված չտա, լինի նոր պատերազմ, փախնելու տեղ ունենան, ժամանակավոր կացարաններ ունենան, երբ որ հրթիռները ցավոք սրտի կարող է այդպես սկսեն պայթել, ռումբերը պայթել, ժողովուրդը իմանա ուր պետք է գնա, ինչպես պետք է գոյատևի, եւ սա մի ամբողջ համակարգ է, որը որ ամբողջ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունով մենք պետք է մշակենք, պետք է իրագործենք, եւ սա իհարկե տարիներ կտևի, սա մի անգամով չի լինի, որտեղ բավականին շատ գումարներ են դրա համար հարկավոր։ Իհարկե կառավարությունը, ինչպես միշտ բոլոր ծրագրերին Հայաստան Համայնքային Հիմնադրամի, Արցախի կառավարության մասին է խոսքի դնում, նրանք առնվազն 50%-ով մասնակցելու են այս բոլոր աշխատանքներին, որը արդեն ավանդույթ է դարձել, եւ Երանի, որ նմանատիպ եւս համակարգ կարողանանք ստեղծել բուն Հայաստանի Հանրապետությունում։ Բայց իսկապես գովելի է, ինձ թվում է, որ կառավարությունը ինքը իր գումարներից, բյուջեից եւս հատկացումներ է կատարում, որպեսզի այս համահայկական գործը, որ մենք իրար հետ ազգովի փորձում ենք անել, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետությունն էլ մասնակցում է առնվազն գումարի կեսով։ Սա իսկապես մեծ քայլ է։ Մեծ քայլ է։ Լավ, մեզ մոտ հիմա կարճ գովազդային դաթար, որից հետո շարունակենք մեր զրույցը, լավ։ Իմ շատ սիրելի հեռուստատողներ, այս պահին կրկին անգամ հիշեցնում եմ ձեզ Smiles Today ատամնաբուժական կենտրոնի մասին, ուր մշտապես կարող եք բուժել ձեր ատամները և առհասարակ այն ինչ կապված է ատամնացավերի հետ, մի խոսքով բրեյսների հետ, ամեն ինչ և հարմարավետ արժեքներով։ Smiles Today ատամնաբուժական կենտրոնը գործում է 3225 South Rainbow Boulevard հասցեում, գովազդ է մեր եթերում։ Բարեկալուս Smiles Today ատամնաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեյկետների ատամնահեների օգնությամբ, սկսած ամսական $60 շապիկներ $349 պրոտեզներ և վաստակի պրոտեզներ սկսած $279 իմպլանտներ սկսած $1495 Չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմաններ և ընդունում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ My husband and I took our coins to the Real Nevada Coin and found out they're worth a lot of money. Typed in NevadaCoin.com and now we can go on vacation. If you need cash, go to NevadaCoin.com. Get a free evaluation and walk out with money in minutes. Type in NevadaCoin.com. Las Vegas-ում նորաբաց վիդես Pac-Anton, որտեղ ձեզ կզգաք եզակի և հատու։ Հրավիրում ենք օգտվելու մեր կողմից առաջարկվող բարձրակարգ և որակյալ ծառայություններից։ Բացառիկ առաջարկ նոր հաճախորդներին, ստացեք անվճար ատամների սպիտակեցում կամ regular facial ձեր առաջին այցի ժամանակ։ Մեր մասնագետների շնորհիվ դուք կստանաք լիարժեք սպասարկում։ Vida Spa, համատեղեք հաճելին գեղեցիկի հետ։ Մեզ մոտ գործում են տոնական զեղչեր։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և փոստարկղերի վարձույթի ծառայություններ։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։
Jasmine's Beauty Studio, գեղեցկության սրահ Las Vegas-ում։ Այստեղ փորձառու մասնագետների շնորհիվ դուք լիարժեք կարտահայտեք ձեր կանացի հմայքն ու գեղեցկությունը։ Վարսահարդարու, դիմահարդարու, դեմքի խնամ եւ իհարկե բարձրորակ սպասարկում, ինչը կարող է կնոջը դարձնել ել ավելի կանացի։ Jasmine's Beauty Studio, այցելեք եւ ունեցեք գեղեցիկ տեսք։ Jasmine's Beauty Studio, գնահատեք գեղեցիկ լինելու գաղտնիքը։ Դե ինչ գեղեցկացեք անընդմեջ եւ եղեք ու ունեցեք հմայիչ տեսք, հարգարժան կանայք եւ աղջիկներ, Jasmine's Beauty Studio-ն հրավիրում է ձեզ գեղեցկանալու։ Գեղեցկության սրահը գործում է 4075 South Durango Drive հասցեում։ Նրանքով այս պահին միացան մեզ, ուզում եմ տեղեկացնել, որ այսօր իմ տաղավարի հյուրն է Հայաստան Համահայկական Հիմնադրամի արևմտյան շրջանի գործադիր տնօրեն Սարգիս Կոթանջյանը, եւ մենք խոսում ենք Հայաստան Համահայկական Հիմնադրամի գործունեության մասին եւ առհասարակ վերջին ժամանակահատվածում դրամահավաքը, որ եղավ, այդ ամենի վերաբերյալ։ Կոնկրետ հիմա այս տարի ուղղված էր այդ ամբողջը Արցախի պաշտպանության։ Ամբողջը չէ, գիտեք, հերոստամարաթոնը ինչ է լինում։ Մենք տարվա ընթացքում ծավալած աշխատանքը, այն գումարները, որոնք որտեղ աշխատանքը կլոր տարի։ Ուղղակի գոհաբանության օրվա հերոստամարաթոնին մենք այդ ամեն ինչը իմի ենք վերում, հայտարարում ենք այդ բոլոր գումարները եւ առիթ ենք տալիս բարերարներին, որպեսզի նրանք եւս այդ օրը մասնակցություն ունենան։ Այնպես որ գումարների մեջ կան նաև հատուկ ծրագրեր, ինչպես որ մենք նրանք կոչում ենք, որպես օրինակ ասեմ, Ray Hartunian-ը godprint.com ընկերությունը, որ Լոս Անջելեսում տարիներ բավականին հզոր հաստատություն է, իրենց ընտանիքը որոշեց, որ Իջևանում պետք է սարքեն մանկապարտեզ, եւ իրենք հատկացնում են $200,000 դրա համար։ Իջևանի քաղաքապետարանը հատկացնում է մոտ $70,000, անշուշտ Հայաստան Համահայկական Հիմնադրամը իր ընդհանուր ֆոնդերից եւս որոշակի գումար կհատկացնի, եւ ընդհանուր առմամբ մոտ 400,000-ի ուրեմն շինարարություն է տեղի ունենալու, եւ 120 երեխա կունենան նոր մանկապարտեզ Իջևանում։ Այդ գումարը եւս հայտարարվեց հերոստամարաթոնին, բարերարները եկան, բացատրեցին ինչ են այդ որոշումը կայացել եւ այլն եւ այլն։ Նմանատիպ կան ծրագրեր, որ այս ծրագրի մեջ ներառված է եւ ամբողջ գումարի մեջ եւս կա։ Կամ Անդրանիկ Բաղդասարյանի այդ 5 միլիոնը, որը որ նա նվիրեց Հայաստան Համահայկական Հիմնադրամին, օրինակի համար ուղղվելու է նաեւ Թալիշի վերականգնմանը։ Թալիշը նաեւ գյուղն էր, որը որ ստիփաց եղան ժողովուրդը ժամանակավոր տեղափոխվեն, որտեղ այսպես ուղիղ թիրախ էր հանդիսանում ադրբեջանցիների համար, բայց կան միջոցառումները, որը կարելի է ապահովել, որպեսզի այդ գյուղը վերականգնվի եւ ապահով լինի։ Եվ այդ միջոցների մի մասը այնտեղ կուղղվի։ Այդ գումարներով նաև կատարվելու է լայնածավալ գյուղատնտեսական զարգացման ծրագիր, ինչպես գիտեք, ամենակարևորը դա աշխատանք նոր աշխատատեղերի ստեղծումն է Հայաստանում եւ Արցախում։ Եվ այդ գումարի մի մասը, այդ 5 միլիոնի, կուղղվի դրան Լեռնային Ղարաբաղի բավականին մեծ տարածքով, ուրեմն ջրի ռոռոկման ջրի համակարգի տեղադրվելու, այնտեղ մենք աշխատելու ենք գյուղատնտեսական զարգացման հիմնադրամի հետ Լեռնային Ղարաբաղի, եւ ի վերջո մոտ 5 տարվա ընթացքում 3000-ից ավել աշխատատեղ է ստեղծվելու։ Սրան գյուղատնտեսական աշխատանքներ են, աշխատատեղեր են, որ գյուղացիներ իրեն կարող են այնտեղ աշխատել, իրենց բերք ունենալ, այնպես որ սա եւս մի շատ կարեւոր բան է, որը գյուղացուն պահում է հողի վրա։ Պաստորեն, ամեն ինչ ծրագրավորված է եւ ծրագրավորված առաջ է դառնում։ Հիմա հետաքրական մի բան եմ ուզում ասել։ Կոնկրետ նախ առաջի հերթին ուզում եմ միշտ հասկանալ, ինչի է հենց Միացյալ Նահանգներում տեղի ունենում այդ դրամահավաքը մեծ մասշտաբով, կոնկրետ ինչու մի անգամ ասենք Մոսկվայում տեղի չունենում, ասենք, չգիտեմ, կամ Փարիզում տեղի չունենում, որնա Միացյալ Նահանգներում, Լոս Անջելեսում կոնկրետ այդ տեղի ունենալու գաղափարը։ Նայեք, ամեն մի տեղական մարմին է, այսինքն մենք աշխարհով ունենք 25 գրասենյակ Հայաստան Համահայկական Հիմնադրամի աշխարհի 23 երկրներում։ Եվ ամեն մի տեղական մարմինը, ամեն մի գրասենյակը ինքն է որոշում, թե ինչ կերպով կծավալի դրամահավաքը իր տարածքում։ Օրինակի համար Եվրոպայում, Ֆրանսիայում կատարվում է համաեվրոպական հեռախոսամարաթոն, ֆոնոտոն, երբ ոչ թե սպասում ես եւ զանգերը պետք է գան ստուդիա, այլ դու ես զանգ տալիս եւ փորձում ես, որպեսզի հանգանակություններ անեն հայրենակիցները։ Սա արդեն ընդունված ձև է իրենց մոտ, արդեն շուտ 15 տարի է աշխատում։ Իրանք այդ ձևն են ընտրել։ Լիբանանում օրինակի համար կա, եւ Արգենտինայում կատարվում է ռադիոթոն,
Այսինքն ռադիոյի միջոցով են նրանք դիմում հայրենակիցներին եւ զանգերին։ Շատ հետաքրքիր է։ Տորոնտոյում կատարվում է ճաշկերույթի ֆորմատն ընդունվել, երբ տարին մեկ անգամ մոտապես այդ օրերին թելեթոնին մոտ իրենք անում են ճաշկերույթ եւ այս տարի օրինակի համար 1 միլիոն դոլար հանգանակվեց այդ ճաշկերույթի ընթացքում։ Տարբեր երկրներ իրենք են որոշում։ Հիմա մեր ուղղությունը, այո, եւ քանի որ ի սկզբանե հերոստամարաթոնը առաջինը տեղեր ունեցել այստեղ, Միացյալ Նահանգներում, ապա դա արդեն կարծես ավանդույթ է դարձել, որ այստեղ էլ կազմակերպվում է։ Անշուշտ նաև օգնում է նա, որ սա խոսքը գնում է Կալիֆոռնիայի մասին, Հոլիվուդ այդ production-ի այդ հերոստատեսային հնարավորությունները բոլորը կա։ Փառք Աստծո ունենք հայկական հերոստաընկերություններ, որոնք որ բավականին մեծ են եւ ակտիվ են Լոս Անջելեսում, այնպես որ շատ հարմար է։ Այդ թվում նաև Լաս Վեգասում արդեն արմաունտ։ Այդ թվում նաև Լաս Վեգասում արմաունտն է։ Եվ այնպես ստացվեց, որ իսկապես հարմար է, բոլոր հարմարությունները կան եւ ծախսերի առումով նաեւ հարմար է հայկական հերոստանգերություններում այդ որ մենք աշխատում ենք անշուշտ նրանք էլ իրենց կողմից նվիրատվություն են կատարում իրենց ժամով, կլինի աշխատակիցներով եւ այլն եւ այլն։ Եվ անհամեմատ ավելի էժան է նստում իր վրա այստեղ հերոստամարաթոնը անելը, քան թե ուրիշ որևէ միտեղ։ Մոսկվայում էլ օրինակի համար ճաշկերույթի այս բանը կար, ավանդույթը կար, որը ցավոք սրտի այս մի քանի տարի տեղի չի ունենում այնտեղի ֆինանսական ծանր ճգնաժամի հետ կապված, որտեվ իսկապես մենք այստեղ կարող է շատ չենք անդրադառնում դրան, բայց այնտեղ մարդիկ իսկապես միլիոնավոր կամ 100 միլիոնավոր դոլարներ կորցրել են, որտեվ ռուբլին արժեքազրկվեց, այս բոլոր պատժամիջոցները, որոնք որ Ռուսաստանի դեմ, այդ ամենը նաև ազդում է մեր հայրենակիցների վրա, որոնք որ բոլորը բիզնեսմեն են, բոլորի վրա ազդեց այս Ռուսաստանի ծանրկացությունը, եւ ցավոք սրտի մի քանի տարի այնտեղ դրամավակը այդպես չի կատարում։ Կան մի քանի անձինք, ովքեր որ կատարում են նվիրատվություններ, դրանցից ամենախոշորը Սամվել Կարապետյանը, որը այս տարի 1 միլիոն դոլարով եւս մասնակցեց։ Տեսնենք, հուսանք, որ ապագայում այդ խնդիրները կհարթվեն եւ մենք կարողանանք եւս դրամավա կազմակերպել նաեւ Մոսկվայում։ Աստված առաջ եւ շատ լավ է, որ այդպես լինի։ Համենայն դեպս ինձ համար շատ հետաքրքիր մի բացահայտում եղավ այս Լաս Վեգասում աշխատելու օրերին եւ ընդհանուր առմամբ շատ ուսումնասիրեցի կոնկրետ դրամավարակների հետ կապված կամ պարզապես բարեգործական ընկերությունների ձևաչափերը եւ եկան եզրակացության, որ միշտ ասում են, չէ, ասենք մի քիչ անկես դինենք, մեր մեջ ասում են, այ հավաքում են այդ գումարները եւ այլը տանում են, ուտում են եւ այլն, ժողովուրդ ունի, չէ, այսպես միջոր մի մաս, որ խոսում է դրա մասին։ Եվ ինչքան պետք է մենք Հայաստանին փոխտանք, ինչքան լավ եւ այդ։ Ես եկա ուսումնասիրության արդյունքում եմ եզրակացության, որ սա ոչ թե միայն կոնկրետ մեր մասին է խոսքը, այսօր Միացյալ Նահանգներում էլ կան դրամահավաքներ եւ կոնկրետ օգնում են որոշակի ինչ որ գործերի, այսինքն բարեգործական գործունեությունը դա ինչքանով չէ, դա ինչքան որ շատ է, այնքան լավ է։ Իսկ առհասարակ եթե հայ մարդը խոսում է ինչքան պետք է Հայաստանին օգնենք, ավելի լավ է չխոսա որպես հայ մարդ եւ խոսա որպես օտար, ուղղակի ասի իր կարծիքը, որովհետեւ ցավոտ թեմա է, որ առհասարակ հայ մարդը միշտ պետք է Հայաստանի մասին օգա եւ մտածի, եթե ապրում ենք մանավանդ օտարության մեջ եւ առանձնահատուկ խոսենք Հայաստանի մասին ամենաբացական տեքստերով, դրա արդեն նորմալ չէ, ես կարծում եմ դա շատ վտանգավոր է։ Առաջերտին նախև առաջ մեր պետության հետ կապված։ Չէ, գիտեք, այսպեսի հարց կա, այսինքն բարեգործությունը ինքը արհեստականորեն ստեղծված գաղափար չէ։ Բնական է։ Բարեգործությունը դա այն է, երբ ամեն մեկը որոշում է կայացնում, արդյոք ինքը պետք է ինչ-որ մի ընդհանուր գործի կամ լավ գործի ծառայի։ Դա կլինի դրամով, դա կլինի մասնակցությամբ, բարեգործությունը ընդհանուր առմամբ սա է։ Հիմա Ամերիկայի պես հզոր երկիրը ընդհուպ միջև բանակի հիմնադրամ կա։ Վերջ։ Որը որ երբ որ այդ երեխան անապահով մարդկանց կա կենցաղային հարցերում կա, որտեղ պատերազմի Քևլար այդ նույն երկրի ներսում կա կենցաղային շատ հարցերով բարեգործական հիմնադրամ, կամ Իսրայելը վերցնենք, բավականին բարվոք վիճակի մեջ է, բայց ունեն բարեգործական զանազան բարեգործական հիմնադրամներ, որոնք որ աջակցում են սկսած պետությունից մինչև տարբեր հարցեր։ Այստեղ միայն կարելի է ոչ թե փնովել, այլ գովաբանել եւ ուղղակի հարցը այստեղ նա է, թե ինչքանով է արդյունավետ օգտագործում գումարները, ինչքանով է թափանցիկ այդ գումարների օգտագործումը, ինչքանով է հասնում այնտեղ, ինչին որ նախանշված է, որ պետք է այդ գումարները հասնեն։ Եվ այստեղ իհարկե 25 տարիների փորձը կա Հայաստան համայնական հիմնադրամի, ինչպես գիտեք, որևէ մեկ սենտ երբևիցե պետական բյուջե չի մտնում,
պետությունը չի հանձնում այդ գումարները, այդ գումարները մնում են Հայաստան համահայկական հիմնադրամի հաշիվների վրա, որոնք որ հսկվում են մեր կողմից, եւ բոլոր որոշումները այդ գումարները ինչպես են ծախսվում, կայացում են եւս Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից, առանց որևէ պետական մարմնի միջամտության, մենք ինքներս կատարում ենք մեր բոլոր աշխատանքները եւ մենք ուղղակիորեն վճարում ենք շինարարին թե որևէ մի այլ կազմակերպության, որը մենք համագործակցում ենք անշուշտ։ Կան տարբեր զանազան միջոցներ, որը հսկողություն է ապահովում այդ գումարների եւ համակարգը այնպես է ստեղծված, որ ստուգողը ստուգում է ստուգողին։ Այսինքն մի քանի շերտանոց են այստեղ կան ստուգողների եւ հատուկ այնպես է կառուցված սիստեմը, որ այդ բոլոր օղակները ստուգող չկարողանան իրար հետ համագործակցել։ Այսինքն ոնց որ ասում են աջ ձեռը չի իմանում թե ձախ ձեռը ինչ է անում, այդ գաղափարն է, որ իրար մեջ կան աշխատանքային կոնֆլիկտներ։ Սրա մասին կներեք, սրա մասին բազմիցս պետք է խոսել, որովհետեւ սա շատ կարևոր է այս ինֆորմացիան, որ հանդիպում։ Որպես օրինակ ասեմ, օրինակի համար, չի ասում են, որ ինչպես են տենդերները կատարվում, ինչպես են այդ շինարարների ընտրությունը կատարվում եւ այլն եւ այլն։ Որպես պիպարզ օրինակ ասեմ, նույն Իջևանի մանկապարտեզը, որի մասին խոսեցինք, բարերարները Հարթունյան ընտանիքը իրենց հնարավորություն է տրվել, որպեսզի նրանք վստահված անձ ունենան կամ իրենք անձամբ ներկա լինեն այդ շինարական մրցույթի հանձնախմբի մեջ մաս կազմելու։ Այսինքն, երբ որ արդեն գումարները կան եւ ընտրություն է կատարվում, թե որ շինարարը պետք է ընտրվի, որպեսզի այդ մանկապարտեզը կառուցվի, դա կա կոմիտե, որը մի քանի կազմակերպությունների դիմում են եւ կոմիտեն որոշում է, թե ում պետք է տան այդ 400 հազարանոց գործը։ Եվ Հարթունյան ընտանիքը իրենք հնարավորություն ունեն իրենց վստահված անձին նշանակեն այդ կոմիտեի կազմի մեջ, կամ իրենք, երբ որ Հայաստան են գնում, իրենք մաս կազմեն այդ կոմիտեի, եւ իրենք նաեւ ունենում են վետոյի իրավունք։ Այսինքն, եթե իրենց կարծիքով, դա լինի սուբյեկտիվ թե օբյեկտիվ, եթե իրենց կարծիքով ինչ որ մի բան այն չի այնտեղ, եւ իրենց մեջ կասկած կա, որ ինչ որ այնտեղ, այսպես Հայաստանի բնորոշ խաղեր են տեղ ունենում, ապա նրանք վետոյի իրավունք ունեն։ Իրենք ուղղակի ասում են, որ այս մրցույթը չեղյալ ենք համարում եւ իրականացում ենք նոր մրցույթ, այնքան մինչեւ նրանք համոզված չլինեն, որ միաժամանակ գումարը ինչ է ծախսում։ Որ ճիշտ է ասում, որ կազմակերպությունը ընտրվել է ճիշտ եւ նվազագույն գումարով մենք կստանանք առավելագույն արդյունքը։ Շատ բարի, մի խոսքով, ես կարծում եմ, օրինակ, եւ նմանատիպ կան տարբեր միջոցառումներ, որ մենք կատարում ենք, որպես ինքներս մենք վստահանանք, որ այդ գումարները ճիշտ կերպով են ծախսում։ Իսկ Հայաստանում գիտեք, աշխատելը հեշտ չէ, դժվար է։ Հասկանալի։ Գովազդային կարճտոթան վերադառնանք, շարունակենք զրույցը։ Իմ շատ սիրելի բարեկամներ, ես կարծում եմ շատ հետաքրքիր զրույցի ականատեսեք լինում եւ վստահաբար այն ամենը, ինչ որ ուղղակի այսպես լայն տարածություն է ստանում ժողովրդի մեջ, ասեք օսեների ձևով, թողեք մի լսեք, փակեք ձեր ականջները, լսեք մարդկանց, ովքեր որ ավելի ռեալ գործի մեջ եւ կարողանում են ճիշտ ներկայացնել սա իրականությունը։ Իմ շատ սիրելի հեռուստատեսողներ, այս պահին ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ եթե ձեր ընտանիքներում ունեք հիվանդ կամ տարեց կամ հաշմանդամ մարդիկ, ովքեր խնամակալության իրոք կարիք ունեն, Nevada Best PCA հաստատությունը, խնամակալական այս ընկերությունը կգա օգնության ձեզ եւ իհարկե ամենաբարձր մակարդակով ունեն ծառայություններ եւ սպասարկում, այնպես որ հիշեք եւ միշտ զանգահարեք Nevada Best PCA-ի ձեր լավագույն բարեկամը 5600 Spring Mountain Boulevard սենյակ համար 206 հեռախոսահամար 702 երկկոդով 207-25-26 դե ինչ գովազդ է մեր եթերում։ Nevada Best PCA-ի խնամակալական ընկերությունը տարիների փորձառությամբ ձեզ է առաջարկում իր ծառայությունները։ Հոգատար խնամք տարեցներին, լիարժեք հոգատարություն հիվանդ և հաշմանդամ հայրենակիցներին, բազմատեսակ ծառայություններ և խնամակալական օգնություն կարող եք ստանալ մեր ընկերության միջոցով։ Միովին վստահելով մեզ, դուք կազատվեք առօրյա հոգսերից։ Մենք պատրաստ ենք ընդմիջ լինել ձեր կողքին և դառնալ ձեր անբաժան ընկերը ձեր ընտանիքներում։ Եթե ճունեք որևիցե բժշկական ապահովագրություն, հոգ չէ, Nevada Best PCA ընկերությունը կօգնի ձեզ այդ հարցում։ Զանգահարեք մեզ շաբաթը 7 օր, օրը 24 ժամ։ Մենք չենք թողնի ձեզ մենակ։
Jasmine's Beauty Studio, գեղեցկության սրահ Las Vegas-ում։ Այստեղ փորձառու մասնագետների շնորհիվ դուք լիարժեք կարտահայտեք ձեր կանացի հմայքն ու գեղեցկությունը։ Վարսահարդարու, դիմահարդարու, դեմքի խնամ եւ իհարկե բարձրորակ սպասարկում, ինչը կարող է կնոջը դարձնել ել ավելի կանացի։ Jasmine's Beauty Studio, այցելեք եւ ունեցեք գեղեցիկ տեսք։ Jasmine's Beauty Studio, գնահատեք գեղեցիկ լինելու գաղտնիքը։ Բարի գալուստ Մայստրի ատամնաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեգետների ատամնահելերի օգնությամբ, սկսած ամսական $69, շապիկներ $349, պրոտեզներ և վաստակի պրոտեզներ սկսած $279, իմպլանտներ սկսած $1495, չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմանները և ընդունում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ Las Vegas-ում նորաբաց վիդը Spa Canton, որտեղ ձեզ կզգաք եզակի և հատուկ։ Հրավիրում ենք օգտվելու մեր կողմից առաջարկվող բարձրակարգ և որակյալ ծառայություններից։ Բացառիկ առաջարկ նոր հաճախորդներին, ստացեք անվճար ատամների սպիտակեցում կամ regular facial ձեր առաջին այցի ժամանակ։ Մեր մասնագետների շնորհիվ դուք կստանաք լիարժեք սպասարկում։ Vida Spa, համատեղեք հաճելի գեղեցիկի հետ։ Մեզ մոտ գործում են տոնական զեղչեր։ Jim's been looking to buy a new car, but we don't have the extra money. I told him maybe it's time to sell his inherited coin collection. So we typed in NevadaCoin.com. They buy jewelry, gold, silver, larger diamonds, and coins. Three locations to choose from, free evaluations, and they pay cash. We took Jim's coins to the Real Nevada Coin and found out they're worth a lot of money. Typed in NevadaCoin.com, and now Jim can get his new car. If you have valuable coins, go to NevadaCoin.com. Free evaluations, walk out with the money in minutes. NevadaCoin.com, the real Nevada Coin. United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և պոստարկղերի վարձույթի ծառայություններ։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Ծանրոցներ ուղարկեք դեպի Հայաստան ձեր հարազատներին, բարեկամներին, նվերների տեսքով բնականաբար և իհարկե դրամական փոխանցումներ աշխարհի ցանկացած անկյուն United Shipping and Mailboxes ընկերության միջոցով, որը գործում է 6370 West Flamingo Road հասցեում, սենյակ համար 12։ Շարունակում ենք մեր զրույցը իմ զրուցակից Նեսերի հեռուստատեսողներ, Հայաստան համայնական հիմնադրամի արևմտյան շրջանի գործադիր տնօրեն Սարգիս Քոթանջյանը, և մենք խոսում ենք հիմնադրամի գործունեության մասին և առհասարակ այն ամենի մասին, ինչ կապված է հիմնադրամի հետ։ Ինձ համար մի շատ հետաքրքիր երևույթ հարց կա, այսպես ուզում եմ հասկանալի դարձնել։ Առհասարակ հիմնադրամը ինչ է տեղի ունենում։ Միշտ, ասենք, տարվա մեջ մեկ անգամ այդ թելեթոն մենկականատես լինում և դրամավակն է կանատես։ Հիմնադրամը այդ մեկ անգամով սահմանափակում է իր գործունեությունը, թե շարունակական ինչ-որ պրոցես։ Աշխատանքը կատարվում է կլոր տարի, անշուշտ, ոչ միայն Ամերիկայում, այլ նաև ամբողջ աշխարհում, որովհետև կապը բարերարների հետ պետք է պահպանել ամեն օր։ Օրինակի համար մենք հիմա Las Vegas-ում ենք գտնվում, ամփոփելու համար 3 ժողով ունեցանք համայնքի ներկայացուցիչների հետ, որպեսզի հասկանանք ինչպես անցավ այդ փառատոնը, որ տեղի ունեցավ գոհաբանության օրը, ինչ թերացումներ կային, ինչներ լավ, ինչներ վատ, ինչպես շարժվենք ապագայում։ Անշուշտ նաև հաշվետվության կոմպոնենտ կա, որ մենք կլոր տարի մեր հայրենակիցներին, բարերարներին ապահովում ենք այդ տեղեկությունը, ինչպես նաև կա իրագործում այդ բոլոր աշխատանքների։ Գումարը հավաքվեց, այդ գումարը պետք է ճիշտ կերպով գործի, ուրեմն վերածվի։ Կա աշխատանք, որը որ իրազեկ պահելու մեր հայրենակիցներին, թե ինչ է տեղի ունենում։ Կա նաև աշխատանք բարերարների հետ, որովհետև երբ որ խոսքը գնում է ծրագրերի մասին, միանգամից բարերարը բարերար չի դառնում։ Այսինքն պետք է հանդիպել, պետք է խոսել, պետք է բացատրել, բոլոր հարցերին պետք է պատասխանել, միգուցե տանել Հայաստան, որպեսզի իրենց աչքով
մարդիկ տեսնեն։ Ի դեպ այստեղ առիթը օգտագործելով ուզում եմ ասել, որ այս տարի մենք Լաս Վեգասում ևս կկազմակերպենք այն, ինչ որ Լոս Անջելեսում արդեն անում ենք շուրջ 6 տարի, նաև որ կփորձենք հավաքել բարերարների խումբ եւ այդ խումբը տանել Հայաստան։ Դա սեպտեմբերին ընդհանրապես տեղի ունենում, որպեսզի մեր հայրենակիցները հնարավորություն ունենան ոչ միայն վայելել Հայաստանը, տեսարժան վայրերը, այդ բոլոր հուշատվությունները, այլ նաև ընդհանուր առմամբ տեսնել, թե ինչպես է Հայաստան համայնքական հիմնադրամը իրականացնում իր աշխատանքները, ինչ է այդ կառույցների որակը, ինչ են կարծում բնակիչները այդ գյուղի, որոնք որ այնտեղ ապրում են, ինչ կարծիք ունի շինարարը, եւ այլն եւ այլն։ Իհարկե դա այցելության փոքր մաս է կազմում, ավելի մեծ մասը նա է, որպեսզի այցելենք Հայաստանը, Ղարաբաղը, բոլոր տեսարժան վայրերը, բոլոր շրջանները։ Հնարավորություն ենք ստեղծում նաև զինվորների հետ շփվելու, տանում ենք զորամաս, որպեսզի տեսնեն ինչպես է մեր զինվորը, ինչ պայմաններում է, ինչ զենքեր ունեն, ինչ պատրաստվածություն ունեն, նաև հանդիպումներ պետական այրերի հետ Լեռնային Ղարաբաղում, որոնք որ այդ ամեն ինչ ինչ որ չես կարող ասել հեռուստատեսությամբ կամ թերթերով, ավելի մտերմիկ էսպես հարց ու պատասխանով շփումներ են տեղ ունենում, ուտելիք ամբողջությամբ խմիչքի հետ միասին ներառված է, շատ հետաքրքիր, լավ միջոցառում ճանապարհորդություն, այո, 12 օր։ Կոնկրետ երբ եք մտածում Լաս Վեգասի վերաբերյալ, որովհետև Լաս Վեգասի հայությանը համախմբան մեծ գործունեություն նաև կարող է Հայաստան համակարգ հիմնադրամը իր ներուժը ներդնել, որովհետև այստեղ հրաշալի հայեր կան, որոնք միշտ կարողանան օգտակար լինել բնականաբար բարեգործական այս հզոր ընկերությանը եւ իհարկե Հայաստան համակարգ հիմնադրամին, որովհետև ես այստեղ շատ երբ շփվելուց զգում եմ, որ հաջորդ երկրորդ բառը Հայաստան բառն է մարդկանց շուրթերից, եւ իհարկե շատ կարեւորում են նման տիպի միջոցառումներ, ձեռնարկներ, որպեսզի մարդիկ իրոք վստահելի լինեն, վստահաբար մոտենան այդ ամենին եւ անկեղծ գան եւ այդ միջոցառումներին նույնպես մասնակցեն։ Արի օգտագործելու ուզում եմ իսկապես շատ լավ բառեր ասել այս տեղի համայնքի Լաս Վեգասի։ Հրաշալի մարդիկ են։ Այս մի քանի ամիսների ընթացքում, երբ շփումներ ենք ունենում տարբեր մարդկանց հետ, հասարակ մարդկանց հետ, թե կազմակերպությունների հետ, թե ընդհանուր, այսպես շատ մտերմիկ, ջերմ տաքուկ մտնոլորտ եմ զգում, որ այս համայնքը նոր ձևավորված համայնք է, բայց աճում է այդ համայնքը, եւ այսպես, ինչպես ասեմ, կարծես այդ Հայաստանի ոգին այստեղ կա, որտեղ բոլորը մտահոգված են ու մեթ որ խոսում ենք, բոլորը ուզում են օգտակար լինել, միգուցե տեղեկության որոշակի պակաս կա, եւ այստեղ շատ լավ է, որ կա հեռուստաընկերություն, որ այդ բացը արդեն սկսել է լրացնել, եւ հույս ունեմ, որ էլ ավելի ով կլրացնի, թե տեղեկության առումով, թե շփումների, ինչու ոչ, միգուցե քննարկումներ լինեն այստեղ, որ մարդիկ կարողանան տեսակետների բախում լինի։ Միանշանակ։ Այնպես որ սա էլ մի լավ առիթ է, որպեսզի համայնքը թե այսպես համախմբելու, թե տեղեկություն տալու, թե լուսաբանելու, այնպես որ սիրինի հայրենակիցներից ցույց է արժի աջակցել նաև Արմանոթ հեռուստաընկերությանը, որովհետև օգուտը բոլորինս է։ Մենք նկատել ենք, որ այն համայնքները, որտեղ որ կա հեռուստատեսություն, ավելի համախմբված են, ավելի հարցերը ավելի հստակ են դառնում, ավելի տեղեկացված են լինում։ Նույն կազմակերպությունները, որոնք որ այստեղ գործում են, իրենք էլ միգուցե հնարավորություն ունենան գալ այստեղ եւ խոսել իրենց կազմակերպությունների մասին, ներկայացնել միանշանակ ծրագրերը, որովհետև այսպես գիտեք, ամեն օր աշխատանքի ես գնում, գալիս ես տուն արդեն ժամը 7-ին, 8-ին հազիվ եսպես, եւ ժամանակը շատ ժամանակ չես ունենում գնալ, հետաքրքրվել, իսկ հեռուստաընկերության միջոցով կարելի է բոլորը։ Դեռ մենք միշտ ասում ենք Արմանոթ հեռուստատեսություն, միակ հեռուստատեսությունը Լաս Վեգասում, երեք տեղեկացված, դա նշանակում է, որ տեղեկացնենք այն ամենի մասին, ինչի մասին որ պետք է տեղեկացնել հանրությանը։ Իսկ ինչ վերաբերում է կներես Հայաստան համայնքական հիմնադրամին, մենք այստեղ կփորձենք ավելիով աշխատել, այսինքն շփումներ կազմակերպել, քննարկումներ կազմակերպել, մեր աշխատանքի մասին բոլոր հարցերին, որոնք որ կան պատասխաններ, որտեղ շատ ժամանակ կարծիքներ են ձևավորվում տեղեկության պակասից։ Այո։ Եվ աշխատանք ունենք անելու բոլորս միասին, այդ բացը լրացնելու, բացատրելու, հարցերին պատասխանելու, նոր գաղափարներ ընդունելու, ինչու ոչ, որտեղ բոլոր հայրենակիցները իրենք իրենց գաղափարներ ունեն, եւ շատ գաղափարները իրոք մի քանի տարի հետո դառնում են իրողություն, որտեղ իսկապես լավն է, բաներ կա, որ մեր մտքով չի անցել, ժողովրդի մտքով անցել է, այնպես որ այդ կապը շատ կարեւոր է, եւ մենք կփորձենք այս համայնքում ներկա գտնվել միշտ։ Իսկ մենք ուրախ կլինենք միշտ աջակցել ցանկացած դրական եւ կարեւոր երևույթ։ Շնորհակալություն, որ եկաք մեր շոուտ,
հետաքրքիր ձեր ներկայությունը եւ հաճելի եւ առասարակ հաղորդման ավարտին մենք ունենք մի ձևավորված ավանդույթ մենք ցանկանանք մեր հյուրից տեղեկանալ որ երկչի երկով ավարտենք ծրագիրը որովհետեւ մեզ մոտ միշտ պետք է այդպես ուրախ ավարտ ունենա հաղորդումը որևէ մի հայկական երկիր այդպես չի լինում մի թողեք մեզ դուք ասեք անուն ազգանուն եւ մենք այդ տեսը հոլովակով կավարտենք մեր եթերը չգիտեմ դժվարանում եմ ասել դուք որոշեք մի ամբողջ ժամ չդժվարացաք խոսել հիմա եք դժվարանում դե ամեն մեկ իր գործով պիտի զբաղվի լավ մենք որոշենք երկչի անունը շնորհակալություն իմ շատ ցելերուտատորներ այսօր այսքան ապրեք խաղությամբ իրեք երջանիկ եւ ապահով լավ մնացեք տեսություն
Բարի գալուստ Smiles Today ատամնաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեկետների ատամնահելերի օգնությամբ, սկսած ամսական $69, շապիկներ $349, պրոտեզներ և մասնակի պրոտեզներ սկսած $279, իմպլանտներ սկսած $1495, չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմաններ և ընդունում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ My husband and I took our coins to the Real Nevada Coin and found out they're worth a lot of money. Typed in NevadaCoin.com and now we can go on vacation. If you need cash, go to NevadaCoin.com. Get a free evaluation and walk out with money in minutes. Type in NevadaCoin.com. Las Vegas-ում նորաբաց վիդես Pac-Anton, որտեղ ձեզ կզգաք եզակի և հատու։ Հրավիրում ենք օգտվելու մեր կողմից առաջարկվով բարձրակարգ և որակյալ ծառայություններից։ Բացառիկ առաջարկ նոր հաճախորդներին, ստացեք անվճար ատամների սպիտակեցում կամ regular facial ձեր առաջին այցի ժամանակ։ Մեր մասնագետների շնորհիվ դուք կստանաք լիարժեք սպասարկում։ Vida Spa, համատեղեք հաճելի գեղեցիկի հետ։ Մեզ մոտ գործում են տոնական զեղչեր։ United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և փոստարկղերի վարձույթի ծառայություններ։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Jasmine's Beauty Studio, գեղեցկության սրահ Las Vegas-ում։ Այստեղ փորձառու մասնագետների շնորհիվ դուք լիարժեք կարտահայտեք ձեր կանացի հմայքն ու գեղեցկությունը։ Վարսահարդարու, դիմահարդարու, դեմքի խնամ և իհարկե բարձրորակ սպասարկում, ինչը կարող է կնոջը դարձնել էլ ավելի կանացի։ Jasmine's Beauty Studio, այցելեք և ունեցեք գեղեցիկ տեսք։ Jasmine's Beauty Studio, գնահատեք գեղեցիկ լինելու գաղտնիքը։